Հայ-թուրքական սահմանի բացման դեպքում ռուսական զորքը չի հեռանա Հայաստանից։ Ռուսական ռազմաբազան հանելու պատճառ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը չի տեսնում։ Իսկ արդյոք Հայաստանի զինված ուժերը պատրաստ են բաց սահմանների առկայության պարագայում ապահովել երկրի անվտանգությունը։ Ռազմական ներուժի կիրառման մեջ փոփոխություններ առանձին չի նախատեսվում եւ դրա համար բանակը իր արչեւ դրված խնդիրները այսօր իրականացնում է այն շրջանակում, որոնք որ գոյություն ունեն։ Հանրապետական Համլետ Հարությունյանը այսօր ՀԺԿ-ական Գրիգոր Հարությունյանին վստահեցնում էր, որ իրենք նախկին իշխանությունների գաղափարական մի ուղու հետևորդներ են։ Եթե դուք այդ թալանը չանեիք, որին ես դեմ եմ բոլոր ուրեմն պայմաններով, ապա դա որպես գաղափարախոսություն այսօր չէր արմատավորվի։ Վատը այս իշխանությունների վատը գիտես որն է, որ այդ թալանչիները այսօր կուրս կենցեցում եւ մեղադրում են ուրիշ թալանչիների։ Այս երկու թալանչիներին պետք է տանեն համապատասխան տեղը։ Նիկոլ Փաշինյանի գործով 3 վկաներ միևնույն դրվագի մասին այսօր դատարանում ներկայացրին իրարից խիստ տարբեր նկարագրություններ։ Փաշինյանի պաշտպան Լուսինե Սահակյանը կարծում է, որ վկաներն այնքան էլ լավ չեն սրտել իրենց սովորեցրածը։ Պարտում եմ, որ այս վկաներին նրանք չեն կարողացել համոզել, որ սուտ ասելուց բացի այնքան այն չափի սուտ ասեմ, որ նկարագրեն նաև թե Նիկոլ Փաշինյանը նաև հարվածներ է հասցրել ոստիկաններին։ Ռուս-հայկական համատեղ արդյունաբերական ցուցահանդեսի ժամանակ շատ քչերին հաջողվեց հատուկ Սերժ Սարգսյանի համար նախատեսված նվերը հանձնել գոնե նրա թիկնապահներին։ Նվեր հանձնելու համար հերթ կանգնածներից շատերը չկարողացան հաղթահարել Հայաստանի նախագահի թիկնապահների պատնեշը։